Գյումրեցիները վերջին հրաժեշտն են տվել ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը Ջաբրայելում զոհված փոխգնդապետ Ալեքսան Գևորգի Առաքելյանին։ Նա հերոսացավ իր կյանքով ապացուցելով, որ հայ սպան մարտնչող է ու պատրաստ է մինչև վերջ կանգնել իր զինվորների կողքին։ Ալեքսանն ամուսնացած էր 2 երեխայի հայր։ Փոխգնդապետին հուղարկավորությունից առաջ հրաժեշտ են տվել ոչ միայն հարազատներն ու բարեկամները, ծառայակիցներն ու ընկերներն, այլև քաղաքային ու մարզային իշխանությունների ներկայացուցիչներ, ազգային ժողովի պատգամավորներ, հասարակական ու քաղաքական գործիչներ, շարքային քաղաքացիներ։ Ցավը ոչ միայն Ալեքսանի հարազատներինն է, այլև ամբողջ ազգինը։ Նա մեկն էր մեր օրյա հերոսներից։ Եվ ես պահին միայն ցասումի ու հպարտության զգացողություններ են գալիս յուրաքանչյուրիս մոտ։ Ցասումի, որովհետև վերջին հաշվում մեր խաղաղասեր ժողովուրդը նորից այսպիսի պատերազմական իրավիճակների մեջ է ընկնում բարբարոս մի ցեղի պատճառով։ Ալիկը որպես հրամանատար իրապես այնք հաջարի զորահրամանատարներից մեկն է, որը իրապես իր կյանքով ապացուցեց, որ սովորական զինվորի կողքին է, ինչպես մեր ամբողջ հանրապետության զինված ուժերի հրամկազմը։ Ցանկացած պահին կանգնած են մեր սովորական զինվորի կողքին, պատրաստ մակարելու և հաղթելու, որոնք ինքը այս պահին զոհված հաղթած հրամանատարը։